բոլորին ասել էիք, որ Փաշինյանին հորդորել էիք այսպես չգնալ այս քայլին, ամեն դեպքում քայլը արված է եւ այստեղ են թե Փաշինյանի թիմակիցները, թե 10 եպիսկոպոսներին աջակցող ինչ-որ հատված եւ նաեւ վեհափառին անվերապահորեն աջակցողները, Մայր Աթոռին անվերապահորեն աջակցողները։ Ինչպիսի հանգուցալուծում եք ակնկալում այս փուլում։ Հանգուցալուծումը միանշանակ կանոնական կարգով է լինելու, մեր եկեղեցու կանոնական կարգով։ Այս քայլով Փաշինյանը ուզում է աշխարհին ցույց տալ, որ նա չի պայքարում եկեղեցու դեմ, բայց բոլորս Հայաստանում ապրողները գիտեն, որ նա սրբազաններին, քահանաներին կալանավորում է եւ պայքարում է եկեղեցու անկախության դեմ։ Նա փորձում է ցույց տալ, որ սա ներեկեղեցական խնդիր է, սակայն մեր հայաստանյան եկեղեցու արքեպիսկոպոսներից շատերը, որոնց ինչ որ աշխարհիկ թուլություններ են ունեցել, շղթայվել են իշխող ուժի եւ ուժայինների կողմից։ Ճնշումների տակ են այսինքն։ Ես վստահ եմ, ես վստահ եմ, վստահ եմ։ Այդ ճնշումները Բագրատ Սրբազանի դեպքում, Այ դա շատ կարևոր է մեր հանրության համար, որ պարզ լինի, պատկերացրեք, ինչքան մենք ամուր սրբազաններ ունենք, ինչքան մաքուր կյանքով ապրող սրբազաններ ունենք, որ անգամ այս կոմպրոմատների դարաշրջանում ոչ մի կոմպրոմատ չաշխատեց, ոչ Միքայել Սրբազանի դեմ, ոչ մի բան չկարողացան մեր սրբազանների դեմ գտնեին։ Դա ցույց է տալիս, որ մեր եկեղեցում կան շատ խորքային հավատքով մարդիկ, ովքեր պաշտպանում են բոլոր կանոնական կարգերը։ Ձեր կարծիքով այսքան մեծ բազմություն ինչի համար է, որովհետև նիկոլականների խմբակ էլ կա, փոքրիկ կամ մեծ, չգիտեմ, իրանցից էլ մարդիկ կան այստեղ հավաքված, պետական աշխատողներ, այո, օրինակ։ Ճիշտ որ ասեմ, չնկատեցինք իրանց։ Հա, չնկատեցինք իրանց։ Այ հնարավոր է բախումներ լինեն, պարոն Կարապետյան, այս իրավիճակում։ Ոչ, բախումները դա ուղղակի անթույլատրելի է, հայ հասարակության մեջ պետք է բախումներ չլինի, դա այն է, ինչ ուզում են մարդիկ տեսնել։ Հավանական համարում եք, որ այստեղ հավաքված քաղաքացիները կձերբակալվեն, հաշվի առնելով, որ յուրաքանչյուրը եկել է մասնակցելու եկեղեցու պաշտպանությանը, գրեթե նույն հայտարարությամբ ձերբակալվեց Սամվել Կարապետյանը։ Բոլորս եկել ենք մասնակցելու եկեղեցու պաշտպանությանը։ Կարծում եմ չենք ձերբակալվելու։ Պարոն Կարապետյան, ներողություն։ Այո։ Գիտեք, որ վերջին շրջանում նաև քննադատվում է այն խնդիր, ասեմ, հա, որ վեհարանի ներսում կախված է Սամվել Կարապետյանի եւ նրա տիկնոջ մեծադիր նկարը, եւ սա շահարկվում է։ Այո։ Խնդրում եմ, կասեք, ինչու է կախված եւ դուք ինքներդ ինչպես եք վերաբերվում նրան, որ քաղաքացիական անձանց նկարներ են կախված վեհարանի ներսում։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, շատ կարևոր հարց է։ Ներկայացնեմ հարցի բնույթը, որովհետեւ մեր հանրությանն էլ հետաքրքիր կլինի։ Նկարը Սամվել Կարապետյանի, ինչպես նաև հայ եկեղեցու մյուս բարերարների, կախված է վեհարանում, քանի որ վեհարանը հոգևոր, ինչպես Ալեքսանյանը Ալիկը ներկայացրել է, դա կաթողիկոսի աշխատանքի վայրն է։ Վեհարանում, որտեղ որ տարբեր պատմական, թանգարանում, վեհարանի թանգարանում, ու իմ հիշելով կա նաև Ալեք Մանուկյանի նկարը, կան նաև այլ հայ բարեգործների նկարները վեհարանում, որը հայ եկեղեցու, ինչքան մենք գիտենք, նաև կաթոլիկ եկեղեցու ավանդույթների մեջ է։ Դա է պատճառը, ճանաչելով Սամվել Կարապետյանը, ես կարող եմ ասել, որ նա երբեք չի բարձրաձայնել այն բաները, որ ինքը արել է, եւ երբեք կողմ չի եղել, բայց դա մեր հոգևոր դասի երևի քայլն էր ի պատիվ իրենց։ Նիկոլ Փաշինյանը այսօր ասաց, աջակցում է եպիսկոպոսներին, 10 եպիսկոպոսներին աջակցում է, բայց չի ուղղորդում։ Նիկոլ Փաշինյանը պառակտում է մեր եկեղեցին, պառակտում է մեր հասարակությանը։ Մենք բոլորս գիտենք ինչպես են հոգևոր դասի երեցները հայտնվել այդ վիճակում։ Նրանցից շատերին, մի քանիսին ես անձամբ ճանաչում եմ եւ կարող եմ վստահ ասել, որ նրանց կարծիքը Նիկոլ Փաշինյանի մասին շատ ավելի ոչ դրական է, քան շատ ընդդիմադիրների։ Սա Նկատի ունեք այդ ներքաղաքական 10 եպիսկոպոս։ Այո, նրանցից մի քանիսին ես ճանաչում եմ, նրանք իրենց անձնական կարծիքով ունեն շատ Նիկոլ Փաշինյանի հանդեպ շատ ոչ դրական կարծիք, ինչպես է ստացվել, որ Ինչու նման քայլի գնացին։ Ինչպես նշեցի։ Պարոն Պարոն Կարապետյան, տեսեք, իշխանությունները մեղադրանք են հարց է, հաշվի առնելով նաև աշխարհաքաղաքական մի շարք կենտրոնների վերջին շահագրգռվածությունը, նաև բաց աջակցությունը, օրինակ Փաշինյանի ու նրա թիմին հիբրիդային գործակալների դեմ պայքարելու տեսանկյունից։ Խնդրեմ, այս առումով էլի։ Շատ կարևոր հարց է։ Այս քայլերը, հայ եկեղեցու անկախության դեմ միտված քայլերը, դա քայլ է ընդհանուր հայկական հայոց ցեղասպանության ճանաչման, հայկական շահերի միջազգային հարթակներում ներկայացման դեմ։ Դրանից առաջ դրան նախորդել է Թուրքիայի հետ բանակցությունները, որի արդյունքում մենք հետագայում ենք իմանալու, թե ինչ պայմանավորվածություններ եւ ինչ պարտավորություններ է ձեռք բերել այս իշխանությունը։ Հաստատ ուզում եմ վստահեցնել, որ ինչ որ մարդու մարդկանց կուսակրոնությունը չէ այս ամբողջ շարժման գաղափարը, իրենց պետական ճնշման գաղափարը, նրանց գաղափարը եկեղեցին զրկել անկախությունից, որպեսզի հայ եկեղեցին չունենա ազգային օրակարգ տանելու իրավունք։ Հիշում եք, մի օրինակ բերեմ, դրսի ուժերի հետ պայմանավորվածությունների արդյունքում։ Նպատակը ո՞րն է եւ կոնկրետ ում է սպասարկում այս խնդիրը, ում շահն է սպասարկում, ում է ծառայեցնում։ Ձեր կարծիքով հայ եկեղեցու անկախության կորուստը ում պետք է սպասարկի։ Գուցե այն երկրին, որտեղից որ այսօր բենզին է եկել Հայաստան մեծ քանակով։ Ինձ թվում է այդ երկրի թափը դեռ չի հերիքի, որպեսզի մի քիչ ավելի այդ երկրից մի քիչ ավելի մեծ։ Տեսնենք, ամեն ինչ ժամանակի ընթացքում Աստված առաջ կպարզվի եւ մենք կիմանանք, թե ինչ պարտավորությունների դաշտ է մտել մեր իշխանությունը, որ ստիպված է այս քայլերին գնալ։ Որպես գործարար այդ բենզինի մասով ինչ կասեք, որ ադրբեջանական բենզին է մտնում Հայաստան եւ կամաց-կամաց սովորեցնում են նաեւ դրան։ Շատ մի հատ հետաքրքիր բան ասեմ։ Երբ որ մենք ուզենանք մի բան, որ ասում են ապաշրջափակում, ինչը լավ բան է տրանսպորտային առումով, բայց երբ որ հայկական գործարարը ուզենա ինչ որ բան վաճառի Թուրքիայում, այսօր Վրաստանի միջոցով չի կարող, որովհետև հայկական ապրանքների մուտքը Թուրքիա արգելված է։ Դա կապված չէ ոչ մի հարցի հետ, ուղղակի այդ երկիրը չի թողում, չի գնում մեր ապրանքները։ Նույնն էլ Ադրբեջանի հետ, ինչ իրենք կարողանալու են, վաճառելու են մեր վրա, ինչ իրենք չեն կարողանալու, չեն թողելու մենք վաճառենք իրենց վրա։ Դա չի կարող թույլ ձևի հաշտություն չի լինում։ Պետք է հարգեն իրենք մեզ, մեր կողմը։ Իսկ դա բանակցողի կարևոր հատկություններից մեկն է։ Բանակցողը պետք է ներկայացնի իրենից միջազգային հարթակներում ինչ որ նշանակություն, նաև անձնական խարիզմայի հաշվին, անձնական անցած ճանապարհի հաշվին։ Պարոն Կարապետյան, 2018-ին իշխանական այս նույն օրակարգը վեհափառի դեմ, եկեղեցու դեմ տապալվեց։ Ինչ դասեր չքաղեց իշխանությունը, որ նորից օրակարգ բերեց այս թեման։ Վստահ եմ, այս ճիշտ նկատեցիք, էլի է եղել այսպիսի բան, նրանք էլ են ուզել անկախությունը մինչև այս բոլոր պրոցեսները վերացնեն եկեղեցու, էլի չի ստացվել, այս անգամ էլ չի ստացվելու։ Միակ վախս, միակ մտավախությունս, հարգելի հայրենակիցներ, մեր մտավախությունը այն է, որ կգնան նրան, որ եկեղեցու տարբեր երեսներին քաշելով կոմպրոմատներով, թե ոչ կոմպրոմատներով իրենց կողմը, կգնան պառակտման եկեղեցու։ Իսկ եկեղեցին մնացել է մեր ազգային միասնության վերջին կետերից մեկը։ Այսինքն մենք պետք է մի ժայռ ունենանք, որի վրա հենվում ենք, երբ ազգային միասնությունից ենք խոսում։ Ես այստեղ հանգեցնի ժողովրդի համախմբման։ Մի հատ այլ հայ, Լիբանանում, այլ հայ Սիրիայում, մի հատ մեր հայրենակիցը Ամերիկայում, եկեղեցու մեջ կա խնդիր, իսկ որ ազգի եկեղեցու մեջ չկա խնդիր։ Հայ առաքելական տարբերում է բոլոր եկեղեցիներից, մեզ թվում է, թե այդպես չէ, բայց ես վստահեցնում եմ, այլ եկեղեցիներից նաև իր բնույթով, ինտերերով, երբ որ դուք նայում եք մեր եկեղեցու մեջ, չկան ոսկե ջրած բաներ։ Դա համեստության եւ ժուժկալության մասին է մեր եկեղեցին։ Տարբերվում է մեր եկեղեցին, ես վստահեցնում եմ ձեզ, իսկ բոլոր Սրբազանը, Բենթլի քշող սրբազանն էլ է անում։ Իսկ Բենթլի քշող սրբազանն է մաքրելու մեր եկեղեցին։ Դե իրենով եմ փորձում մաքրել, որովհետև Իսկ ձեր կարծիքով Փաշինյանն ասում է Էլ Բենթլի չի, Տոյոտա է։ Պարոն Կարապետյան, պարոն Կարապետյան, ասում է անվտանգ Փաշինյանը մնալը մեր Ուրիշ մարդու մնալն է մեր երկրի անվտանգությանը շատ կարևոր հարց, որովհետև թույլ բանակցելով, ամեն անգամ ինչ որ բան տալով, մենք հասնում ենք այսօրվան։ Իդեպ, պարոն Կարապետյան, մի կարևոր բան, Կայա Կալասի հայտարարությանը շատ անդրադարձ չեղավ։ Սա կարծում նաև ձեզ կարող է վերաբերել որպես ընտրությունների հայտ ներկայացրած քաղաքական ուժ։ Փաստորեն Մոլդովայի օրինակով Փաշինյանը աջակցություն է խնդրել Եվրոպայից, Արևմուտքից, որ աջակցեն իրեն ընտրություններից առաջ։ Եթե ամեն ինչ թափանցիկ լինի, մենք խնդիր չենք տեսնում։ Եթե ամեն ինչ թափանցիկ լինի, կան ստրուկտուրաներ, կան կառույցներ, որոնց հետ կարելի է աշխատել։ Ես մեծ Չէ, ներողություն, այսինքն աջակցում է Մոլդովա, աջակցություն է խնդրում, որ Մոլդովայի օրինակով իշխանություններին աջակցեն, այսինքն ենթադրաբար թույլ չտան ներողություն, թույլ չտան գրանցել, օրինակ, այսպես կոչված ինոագենտի անվան տակ ուժերի, իրենք այդպես կձևակերպեն։ Պարզ է։ Օրինակ, ձեզ, չգիտեմ, ընդդիմադիր այլ ուժերի։ Քլեչի հետ բանակցողները ու Քլեչից ամեն ստացողները թող մի հատ իրենք իրենց կողքերը նայեն, թե ով ում ազդեցության տակ է եւ ով ում օրակարգն է առաջ տանում։ Էս մեկ, շարունակեմ։ Էս մեկ։ Երկրորդը, հայ հասարակության մեջ կա փոփոխության պահանջ։ Բոլորս միահամուռ կերպով, բոլորս փողոցում, մարդկանց հետ շփման մեջ, այս օրերի ընթացքում մենք բոլոր տեղերը տեսել ենք, որ մեր ժողովուրդը ուզում է փոփոխություն։ Մեր ժողովուրդը ուզում է կայունություն եւ նաեւ համերաշխ, որ ապրենք մեր երկրում, ոչ թե 3 միլիոնով իրար հետ խնդիրներ ստեղծենք։ Այդ փոփոխությունը քաղաքական ուժերը եւ քաղաքական դաշտը պետք է ապահովի։ 3 միլիոն վարչապետը մի երկրի համար շատ է։ Երկիրը պետք է ունենա մի վարչապետ, երկիրը պետք է ունենա 3 միլիոն քաղաքացի, ովքեր ապրում են ոչ թե աղքատության մեջ, ինչպես այսօր, ոչ թե 500 հազար աղքատ մարդ, որը 7 տարվա ընթացքում 3 թե 4% է աղքատությունը նվազել։ Տնտեսական աճը ասում են շատ լավ է, բայց 7 տարվա ընթացքում այս պայմաններով եթե գնա, եթե այս աղքատության անկումով գնանք, աղքատությունը Հայաստանում կհաղթարվի մոտապես 85 տարուց։ Հուսով եմ բոլորդ ներկա կլինեք այդ իրադարձությանը, բայց չեմ կարծում, որ այստեղ մարդ կլինի, ով կտեսնի աղքատության հաղթահարումը այս տեմպերով։ Մենք պետք է շատ արագ, շատ ակտիվ փոփոխություններ անենք մեր երկրում, որպեսզի կարողանանք տնտեսական ավելի մեր գյուղերի բնակչությանը, մեր փոքր քաղաքների բնակչությանը աղքատությունից հանենք։ Բայց այսօր քաղաքական թեմատիկայով ես մի քիչ գնացի ավելի շատ ձեր հարցի հետևից քաղաքական թեմատիկայի, կխնդրեի ավելի շատ կենտրոնանանք այն միասնականության վրա, որի վրա մենք աշխատում ենք այսօր, եւ թույլ չտանք որևէ անախորժություն, այլ միայն այսօրը լինի համերաշխություն։ Բայց երեկ ՔՊ-ից ասում էին, որ դուք քաղաքական այսպես ենթատեքստ եք տալիս, գալիս եք, թեև եպիսկոպոսների հայտարարության մեջ էլ կար քաղաքական ենթատեքստ, ամեն դեպքում ասում են հայ հարայ հասե քաղաքական օրակարգերով գնում են մայր աթոռ։ Եկեղեցու ներքին գործերի մեջ եք խառնվում, այդպիսին էր Քոչարյանն ու Տաշիր են գալիս են։ Այսինքն ՔՊ-ն է եկեղեցու ներքին կաթողիկոսը, մենք որպես հավատավոր հայորդիներ գիտեք, որ միշտ հայտարարել ենք եւ իրենք էլ գիտեն, որ բոլորն էլ գիտեն, որ մենք միշտ այստեղ ենք լինելու, միշտ լինելու ենք մեր եկեղեցու կողքին։ Ինչ վերաբերում է եկեղեցու գործերին, երևի հայկական բոլոր հայ բոլոր առաջնորդներից ամենաշատը իրենք են անում, լինելով իրենցից շատերը չունենալով քրիստոնեական հավատ, որի մասին իրենք արտահայտվել են, այսինքն այն մարդը, ով համակարգում է եկեղեցու դեմ արշավը, նա չի հավատում, քրիստոնյա չէ։ Նույն նա հայտարարել է այդ մասին։ Ինչի մասին է խոսքը։ Իրանք ուղղակի քաղաքական օրակարգ են անում։ Մենք ունենք նախագահի պաշտոն մեր երկրում։ Ասում են շատ լավ մարդ է, բայց երբ ՔՊԱ-կանը դարձավ նախագահ, մենք զգում ենք նախագահան ինչ գործ է անում։ Նույնն էլ ուզում են բոլոր մյուս կառույցների վրա։ Երբեք ՔՊԱ-ական չի եղել։ Չի եղել։ Հայաստանում։ Պարոն Կարապետյան, չպատասխանեցիք իմ հարցին, եթե որոշեն արևմուտքի աջակցությամբ չգրանցել ընդդիմադիր ուժերին, այդ թվում ձեզ, ինչ եք անել եւ ինչ եք անում, որ կանխեք այդ Դա եւ երբ այդպիսի բանի խնդիր լինի, արդեն մենք հանդես կգանք քայլերի, եթե ամեն ինչ թափանցիկ լինի, մտահոգություն չունենք։ Եթե ամեն ինչ թափանցիկ լինի, ես վստահ եմ, մենք մտահոգություն չունենք։ Շնորհակալ եմ։